Պարոն Պարսիլյան, հավանականությունը, որ նոր խորհրդարանում կլինեք ձեր, հաշվի առնելով ձեր ցուցակում զբաղեցրած հորիզոնականը, ինչքան է։ Զրո։ Զրո։ Այսինքն ձեզ մոտավորապես գրել են ցուցակի այն հատվածում, որ հայտնվեք, օրինակ, Հանրապետություն կուսակցության առաջի համարում, այսինքն չանցավ եք։ Չէ, այդ չեն գրել, այդ ժողովրդավարական պրոցեսների արդյունք է, ու իմիջիայլոց այդ մշակույթը համակերպվել եւ ընդունել ի գիտություն ժողովրդավարական պրոցեսների արդյունքները, երևի թե Հայաստանի Հանրապետությունում առաջինը մեր կողմից է, որ տարածում է, հույս ունեմ, որ ապագայում կամաց-կամաց այդ կդառնա վարակիչ եւ մեր ընդդիմությունն էլ կսովորի համակերպվել, ընդունել ի գիտություն եւ հետագա քայլերը ըստ այդ արդյունքների պլանավորելու մշակույթը։ Այո։ Ստացվել է, որ ձեզանից առաջ են անցել ոչ այդպես վաղ անցյալում ԿՊ-ական դարձած մարդիկ։ Ինչպես այդպես ստացվել, որ թիմում ձեր այդ անցած ճանապարհը չեն գնացել, բայց նոր եկածները առաջ են անցել ձեզանից։ Դե կարծում եմ անցած ճանապարհը չի, որ քաղաքականությունում պետք է գնահատվի, որովհետև մենք, հա, հասկանում եմ, մենք այլևս իշխանություն ենք եւ պատասխանատու ենք շատ ու շատ այլ հարցերի համար եւ միայն հիմնադիր լինելը չի, որ կարա հիմք հանդիսանա տալու այն պատասխանատվություն եւ այն վստահությունը, որ տալիս են կուսակցականներին լինելու ցուցակի կոնկրետ համարներում։ Այսինքն այն փաստը, որ ես հիմնադիր անդամ եմ, որտեղ բացի հիմնադիր անդամ լինելուց էլ ավելի առաջ եմ եղել, այդ որևիցե ինդուլգենցիա չի տալի կամ ինչ-որ առավել միավորներ չի տալիս, այդ համաժողովի որոշումն է եղել եւ ցանկացած թեկնածու էլ եմ պնդում եւ սա հատուկ եմ ասում, որովհետեւ հույս ունեմ, որ ընդդիմության ներկայացուցիչներից գոնե մեկը կլսի, ցանկացած թեկնածու արդյունքների համար առաջին հերթին պետք է քննի իր գործողությունները եւ իր գործունեությունը։ Պարոն Պարսիլյան, բայց նեղվածություն կա այնուամենայնիվ թիմից, որովհետև իսկապես, հա, Ռուզանն էլ շեշտեց, որ մարդիկ, ովքեր ընդամենը աչքի են ընկել ստատուս գրելով, այդպիսի անձինք կան։ Ցուցակի ինչ որ տեղերում են հայտնվել, որ շանսեր ունեն հայտնվելու օրենսդիրում, բայց դուք որ ինչ որ հարցերում ստատուսներ չեք գրել եւ այլն եւ այլն, ձեզ ավելի ցածր հորիզոնականներում են ներառել։ Չէ, դե դրա հետ կապված չի։ Երկրորդ թիմից ինչի պիտի նեղանամ, երբ որ թիմը չի որոշումը կայացրել։ Հա, Նիկոլ Փաշինյանից է։ Չէ, հենց այդ եմ ասում, թիմը չի, այլ համաժողովը։ Ես թիմ մի քիչ ավելի փոքր, ավելի այդ որոշող հատվածին նկատի ունեմ, էլի, իսկ նրանց, ում հետ ես առնչվում եւ շփվում եմ, պարզ է, չէ՞ որ համաժողովի 1000 հոգու հետ ես չեմ շփվում եւ նեղանալ էլ անհնար է այդ 1000 հոգուց, իսկ թիմից ինչի համար պետք է նեղանամ, եթե որոշումը իրանցը չի, այլ էլի եմ ասում, ժողովրդավար ընտրությունների արդյունքը։ Ինչով եմ զբաղվելու, նախ պետք է տեսնել, թե ինչ առաջարկներ կլինեն, որովհետեւ վերջվերջո ես մնում եմ քաղաքական գործիչ եւ առնվազն կուսակցության անդամ, եւ եթե լինի առաջարկ, եւ եթե ես գտնեմ, որ ես կոմպետենտ եմ դրա այդ գործում, ես կհամաձայնվեմ։ Եթե այնքան կոմպետենտ չլինեմ, որ համարձակությունս չների նման պատասխանատվության տակ մտնել, այդ պահին իհարկե կհրաժարվեմ։ Բայց ինչ մասնագիտություն նկատի ունեմ, եթե այնուամենայնիվ թիմը որոշի, որ ձեզ գործադիրում էլ չի տեսնում եւ գնալու եք հանգիստ։ Հա, իմ անձնական մասնագիտությունը նկատում եք, իմ անձնական մասնագիտությունը համակարգչային համակարգերը եւ ինֆորմացիայի պաշտպանությունն է դրանցում։ Եթե հետևացնում եք, ես մինչեւ հեղափոխությունը նաեւ տարբեր աշխատանքներ ունեցել, բայց մեծ մասամբ կապված ա եղել Սեբաստացի կրթահամալիրի հետ, որտեղ 7 դպրոցների IT ենթակառուցվածքն եմ, կարելի ասել, զրոյից մեծի դարձրել։ Դրանից հետո նաև ազգային ժողովում IT ենթակառուցվածքի ղեկավարն եմ եղել։ Ֆինանսապես ձեր վիճակը այս պատգամավոր լինելու տարիներին շատ է աճել։ Չէ, առանձնապես ոչ շատ։ Տուն չեմ ձեռք բերել, մեքենա ձեռք եմ բերել, այսինքն փոխել եմ։ Ոնց որ միշտ, այսինքն բոլոր մարդիկ վարկ վերցնելով, մի մեքենան վաճառել եմ, վարկը փակել եմ, տուն նոր չունեմ, եղած տան վրա առանձնապես ոչ երկրորդ հարկ, ոչ չգիտեմ ինչ չի ավելացել, այնպես ինչպես մինչև այդ ապրել եմ։ Հիշում եմ ձեր կնոջ աշխատավարձն էին ասում կտրուկ աճել։ Այդ շատ լավ է, որ հիշեցիք, որովհետև այդ սկսվել է Ժողովուրդ օրաթերթից, ով բացել էր կնոջս աշխատավարձը, համեմատել էր դեկրետում եղած ժամանակաշրջանի հետ։ Չէ, ռեալ աշխատավարձը։ Ռեալ աշխատավարձը չի աճել, նույնիսկ նվազել է։ Պարոն Պարսինյան, կխնդրեմ անդրադառնալ Նարեկ Կարապետյանի գրառմանը, որտեղ նա Ռուբեն Ռուբինյանի հասցեին ասում է, որ նա լինելու է առաջին ազգային ժողովի նախագահ, որը թուրքամետ է։ Ախր իրանք տենց էլ չեն հասկանում, որ իրանց մեծագույն պրոբլեմը հենց դրանում է կայանում, օգտագործել եզրույթներ, որոնք իրականությանը չեն համապատասխանում, ասել բաներ, որով հերքել բաներ, որոնք ժողովուրդը ինքը տեսնում է, որ կան դրանք, չէ, ոնց որ ժամանակին ընտրակաշառք եւ այլն։ Պնդել բաներ, որոնք վաղուց հերքված են։ Պարոն Ռուբինյանը այն ինչի մասին իրանք խոսում են, այդ ծրագիրը վերջ վերջո եղել է դեռ իրանց իշխանության ժամանակ, այդ փոխանակման ծրագիրը, որի մասին իրանք խոսում են։ Ու ոչ միայն պարոն Ռուբինյանն է անցել այդ ծրագրով, այլ հազարավոր այլ քաղաքացիներ, եւ հենց իրանց իշխանության ժամանակ գործող ծրագրով։ Այսինքն, ես ուզում եմ հասկանամ, իրանք ինչ խնդիր են տեսնում այդտեղ։ Իրանք այդ ինչի համար էին այդ ծրագիրը նախաձեռնել այն ժամանակ։